Նորոգեք ձեր միտքը, հասկացեք, որ ամեն բան Աստված գիտի, ամեն բան տեսնում է, անգամ նստածը տեղը, քո մտքերի մեջ ինչ ես մտածում, թափանցիկ Տերը տեսնում է։ Եւ դա թույլ չի տալի, որ դու օրհնվես, առաջ գնաս, որովհետեւ մտքերիդ մեջ դու ինչ որ մեկին դատապարտում ես, քեզ բարձրացնում ես, ինչ որ մեկի հարցում շնության մտքերի մեջ ես, ինչ որ մեկի հարցում նախանձի եւ ատելության մեջ ես։ Աստված հենց այդ է ասում. «Իմ ժողովուրդ, ախր ես քեզ լավ եմ տեսնում։ Այ Բալամ, ես քո մտքերը տեսնում եմ, լրիվ պղտոր է։ Դրա համար ես քեզ քո գործերի համեմատ եմ դատելու։ Դրա համար սպասում ես լույսի, բայց խավարում ես, պարզության, բայց մառախուղի մեջ ես»։